Ողջույն բոլորին։ Այսօր Էկոթոքսի շրջանակներում խոսելու ենք էլեկտրական բեռնատարներից, որոնք վերջին տարիներին Հայաստանում զգալի զարգացում ունեն։ Էկո Մոթորսը այս ոլորտում առանձնանում է նրանով, որ ներկրում է մեծ քանակով էլեկտրական բեռնատարներ, ապահովելով շուկայի պահանջարկը և մեծ բիզնեսներին առաջարկելով համապատասխան լուծումներ։ Այս մասին կխոսենք Էկո Մոթորսի բեռնատարների վաճառքի պատասխանատու Վարուժան Անտոնյանի հետ։ Ողջույն, Վարուժան։ Կնշեք, ինչպես է զարգանում բեռնատարների շուկան Հայաստանում։ Ողջույն, Սոնա ջան։ Հայաստանի Հանրապետությունում էլեկտրական բեռնատարների շուկան, կարելի ասել, նոր է ձևավորվում, բայց շատ արագ աճում է։ Պետությունը տրամադրում է մի շարք արտոնություններ էլեկտրական բեռնատարների համար։ Ներմուծվում են աննախադեպ քանակությամբ էլեկտրական բեռնատարներ, զարգանում է լիցքավորման ենթակառուցվածքը և արդեն բիզնեսները գնում են նրան, որպեսզի կրճատվի վառելիքի ծախսերը, ինչպես նաև հետագա սպասարկման վճարները։ Կնշեք, որոնք են ամենահաճախ վաճառվող էլեկտրական բեռնատարները Էկո Մոթորսում։ Էկո Մոթորսում ամենաշատ վաճառվող էլեկտրական բեռնատարներն են Ռուիչի, Շանրեյ և Դոնգֆենգ էլեկտրական բեռնատարները, որոնք պաշտոնապես և բացառիկ կերպով ներկայացված են Էկո Մոթորս ընկերության կողմից, և դրանց հետ տրամադրվում է 5 տարի կամ 200 000 կիլոմետր երաշխիքային սպասարկում։ Շատ լավ։ Ո՞ր բիզնեսներն են հիմնականում դիմում էլեկտրական բեռնատարների ձեռքբերման համար։ Էլեկտրական բեռնատարների հանդեպ հետաքրքրություն են ցուցաբերում այնպիսի բիզնեսներ, ինչպիսիք են սուպերմարկետների ցանցերը, առաքման ցանցերը, ներքին լոգիստիկայով զբաղվող ընկերությունները, ինչպես նաև մթերքներով, մթերային առաքումներ կազմակերպող ընկերությունները, ինչպես նաև սառեցվող մթերքների և դեղորայքների առաքումներով զբաղվող ընկերությունները, որոնց անհրաժեշտ են սառնարանային տարբերակներ։ Իսկ ի՞նչ առավելություններ են ստանում հաճախորդները բեռնատարները գնելիս։ Մեր Էկո Մոթորսից բեռնատարներ ձեռք բերելիս հաճախորդները, ինչպես արդեն նախկինում նշեցի, ունենում են 5 տարի կամ 200 000 կիլոմետր երաշխիք կամ երաշխիքային սպասարկում, ինչպես նաև առանձին տրամադրում ենք 5 տարի մարտկոցների երաշխիք, որը շատ կարևոր է, կարծում եմ։ Մեր սպասարկման կենտրոնի տղաները փորձառու ինժեներներ են, որոնք ամեն ինչ անում են շատ արագ արձագանքելու մեր էլեկտրական բեռնատարների հետ կապված յուրաքանչյուր խնդրին։ Իսկ ինչպե՞ս եք պահպանում կապը էլեկտրական բեռնատարների գնորդների հետ։ Էլեկտրական բեռնատարների գնորդների հետ կապը պահում ենք մշտական։ Նրանց տրամադրվում է երաշխիքային կտրոն, որտեղ գրված է, թե նրանք երբ պետք է մոտենան սպասարկման։ Բայց այնուամենայնիվ մեր բեռնատարների օպերատորների խումբը կապը պահպանում է հաճախորդների հետ, որպեսզի նրանք նախապես իմանան, թե երբ պետք է այցելեն սպասարկման կենտրոններ։ Կա՞ն հաճախորդներ, ովքեր գնում են մեկից ավել բեռնատարներ, և եթե այո, որո՞նք են առավելությունները։ Էկո Մոթորսում հիմնականում հաճախորդները գնում են մեկից ավելի էլեկտրական բեռնատարներ իրենց բիզնեսի զարգացման համար, և հենց այդ նպատակով էլ մենք մինչ այդ, մինչ վաճառքի պրոցեսը սկսելը, տրամադրում ենք նույն էլեկտրական բեռնատարների տեստ դրայվի մեքենաները, որպեսզի նրանք ևս հասկանան, թե այդ բեռնատարները արդիական են իրենց բիզնեսի զարգացման համար, թե ոչ։ Եվ ի՞նչն է ամենաշատը այսօր հետաքրքրում բեռնատար գնողներին՝ գինը, ծախսատարությունը, հզորությունը, թե երաշխիքը։ Հիմնականում հաճախորդներին առաջին հերթին հետաքրքրում է, թե այդ էլեկտրական բեռնատարները մեկ լիցքավորմամբ քանի կիլոմետր անցանելիություն են ապահովում։ Դրանից հետո արդեն տարողունակությունը բեռնախցիկի, ինչպես նաև արդեն երաշխիքային սպասարկումը ու ամենավերջում էլ արդեն նոր արժեքները։ Օրինակ, Շանրեյ բրենդը, որը պաշտոնապես ներկայացված է Հայաստանում Էկո Մոթորս ընկերության կողմից, մեկ լիցքավորմամբ անցնում է մինչև 305 կիլոմետր և բեռնվում է մինչև 1-ից 1.2 տոննա բեռով։ Ինչպես նաև ներկայացնում ենք Ռուիչի EC75 մոդելը, որը արդեն ունի 360 աստիճան տեսախցիկներ և ազատ մուտք ունի դեպի Երևանի փոքր կենտրոն, քանի որ լրիվ ծանրաբեռնվածության քաշը կազմում է 2490 կիլոգրամ։ Ռուիչիները արդեն ունեն մինչև 322 կիլոմետր վարելու հնարավորություն և 1350 կիլոգրամ բեռնվելու հատված։ Իսկ Դոնգֆենգ էլեկտրական բեռնատարը, որի պաշտոնական ներկայացուցիչը նույնպես մենք ենք Հայաստանում, այսինքն Էկո Մոթորս ընկերությունը, թույլ է տալիս վարել մինչև 460 կիլոմետր ճանապարհ և արդեն բեռնախցիկը իր ունի մինչև 1.5 տոննա բեռնվելու բեռնախցիկ։ Բեռնատարները առկա ունեք ավտոսրահում, թե պատվերով են։ Էկո Մոթորսը միշտ ունի առկա տարբերակներ, ինչպես նաև պատվիրելու հնարավորությամբ։ Օրինակ, Շանրեյ իտալական բրենդը, որը արտադրվում է Չինաստանում, առկա ունենք արդեն իսկ 17 հատ, ևս 25 և ավել է արդեն ճանապարհին է, որը շուտով կժամանի Հայաստան։ Նույնը կարող եմ ասել նաև Ռուիչի EC75 մոդելի մասին։ Առաջին խմբաքանակը հասել է Հայաստան և 10-12 օրից արդեն հաջորդ խմբաքանակը կլինի Երևանում։ Շնորհակալություն ենք հայտնում բեռնատարների վաճառքի պատասխանատուին ոլորտի զարգացումն ու Eco Motors-ի ներդրումը պարզ և մատչելի ներկայացնելու համար։ Բեռնատարների շուկան զարգանում է և հաճելի է տեսնել, որ ընկերությունը մեծ դեր ունի այդ առաջընթացում։